Так. Սառը պատերազմի ավարտից եւ խորթային միության փլուզումից հետո սկսվեց մի գործընթաց, որի նպատակն էր ստեղծել նոր աշխարհակարգ, եւ սրա շուրջը գնում է շատ սուր քաղաքական պայքար, եւ հանդես է եկել այդ միջազգային հարաբերություններում, եւ այդ պայքարի ընթացքում Թատերաբե միջավ բոլորովին մի նոր խաղացող, ինչպես հիմա ընդունված է ասել ակտոր, որի անունն է միջազգային ահաբեկչություն։ Ալ-Կաիդա, որը ասում էին, որ հարուցիչ է, այսինքն բացիլ է, սրա համար, Դայիշի համար ասում են, որ դա չարյուրակ ուռուցք է, որի շոշափուկները տարածել է բոլոր միջազգային բնագավառներում։ Սա շատ լուրջ կազմակերպություն է, տիրապետում են ժամանակակից պատերազմական գործողությունների բոլոր ձևերին, արվեստներին, բացի ավիացիայից ունեն ամեն ինչ, ժամանակակից տեխնիկա։ Վերջին տվյալներով ամերիկյան հետախուզության նրանք ունեն նաև քիմիական զենք, ֆինանսական առումով փայլուն է սրանց վիճակը, որովհետև Կիրկուկի եւ Մոսուլի հանքավայրերը, նավթային հանքավայրերը գրավելուց հետո օրական մինչև 45,000 բարել, մինչև 60,000 այս տվյալներ կան, բարել նեֆտ են կարողանում արտանել, որը օրական Իլիպի գանձարանին բերում է 3 միլիոն ամերիկյան դոլար։ Վերջի ամենա, այսպես ասած, սուր եւ քաոսային վիճակը ավելի ավելացնող երևույթը եղավ Սաուդյան Արաբիայի կողմից այն գործողությունները, որը դուք գիտեք, եւ ես չեմ ուզում անդրադառնալ հիմա դրան, պատճառները հետեւյալն են. Ինչու Սաուդյան Արաբիան հիմա արեց դա։ Ես կարծում եմ, իմ կարծիքով, ամենաառաջինը դա Իրանի դեմ ուղղված քայլ էր, որպեսզի Իրանը ձեռնարկի ռազմական պատասխան գործողություններ եւ իջի կլինի այն կարևոր գործընթացը, որը կոչվում է սանկցիաների կամ պատժամիջոցների վերացում, կապված նավթի հետ, կապված ատոմային էներգիայի զարգացման խնդիրների հետ եւ այլն եւ այլն։ Թե որքանով դա հաջողվեց, ես կասկածում եմ, որովհետեւ կարծես թե չի հաջողվել, որովհետեւ քիչ երկրներ կանգնեցին նրա կողքին, չնայած 4-5 արբանյակ երկրներ խզեցին դիվանագիտական հարաբերությունները Իրանի հետ, բայց ես կարող եմ միանշանակ ասել, որ եթե հարցը ավելի խորանա եւ գնա ռազմական բախումների, Սաուդյան Արաբիայից, ինչպես ռուսերն են ասում, աստայնցը ռոշկի դա նոշկի։ Շատ լուրջ մասնագետներ եւ նաեւ իմ բարեկամները, որոնք արաբական աշխարհի մասնագետներ են, համարում են, որ վտանգ չի սպառնում Դայեշը Հայաստանին։ Սա մեկ, սա վրիպում համար մեկ, ես կարծում եմ սխալ համար մեկ, եւ երկրորդ սխալը, երկրորդ վրիպումը նա է, որ Իլիպը համարվում է այսպես կոչված ապագա չունեցող կազմակերպություն, որին կարելի է ճզմել, ջարդել եւ այլն եւ այլն։ Հիմա առաջի հարցով, Հայաստանը վտանգված է միանշանակ, ես կարող եմ ասել, գիտեք, Դայեշի ամենամեծ վտանգը կայանում է նրանում, որ նա իրոք էքսպանսիոնիստական այսօր գործողություններ չի ձեռնարկում, բայց նա այնպիսի մի կազմակերպություն է, որ ես ասի, շոշափուկները տարածում է ամբողջ աշխարհում։ Քաղաքական կարծիք կա, որ մենք պետք է անպայման մտնեինք կոալիցիայի մեջ, անպայման պետք է պատերազմ հայտարարեինք Դայեշին եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ սրանք մի քիչ էմոցիոնալ բաներ են, ոչ մի տեղ էլ պետք չի մտնել, պետք է պարզապես չեզոք դիրքորոշում ունենալ։ Եթե Ռուսաստանի կողքին չի կռվում հապկը, չի միացել, ինչու Հայաստանը պետք է միանա, ես հարց եմ տալիս։ Եվ մեր վիճակը այնքան փափուկ է, որ ոչ միայն, շատերը կարծում են, որ Հյուսիսային հրապարակում երեկոյան ման են գալի, ոչ մի բան չի կարող լինի։ Սիրելի բարեկամներ, դա այդպես չէ։ Եվ երկրին աշխով մենք ունենք գաղութներ, մենք ունենք համայնքներ, որից ոչ մի բան չմնաց Պաստորեն Սիրիայում, մյուսներն էլ կարող են, Լիբանանը կա այնտեղ, որը կարող է ոտքի տակ գնալ, Բարիսլայնի իմաստով։